Բարև ձեզ, սա իրականում ծրագիրն է, որի ընթացքում մշտապես փաստերն ու երևույթները դիտարկվում են տարբեր հարթություններում, բացահայտելու համար իրականությունը։ Իրականում տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները անցկացվում են ժողովրդավարացման կայացման համար։ Եվ այս գործընթացում խիստ կարևոր է ժողովրդի գործոնը։ Ժողովուրդն իր ընտրությունը ճիշտ կատարելու համար հարկ է որ ծանոթանա առաջադրված տեխնատուների ծրագրին։ Այդ իսկ պատճառով այսօր մեր տաղավար մենք հրավիրել էինք Արթիկ համայնքի ղեկավարի տեխնատուներին։ Սակայն մեր հրավերը ընդունել է տեխնատուներից մեկը։ Պարոն Վարեկյանը չպարզաբանելով մերժեց մեր հրավերը, այդ իսկ պատճառով այսօր տաղավարում մենք կզրուցենք Արթիկ համայնքի ղեկավարի տեխնատու Արսեն Աբրահամյանի հետ։ Սա իրականում ծրագիրն է, մնացեք մեզ հետ։ Արտիկ համայնքի ղեկավարի տեխնատու Արսեն Ալեքսանի Աբրահամյան ծնվել է 1967 թվականին Արտիկ քաղաքում ծառայողի ընտանիքում։ Սովորել է Արտիկի թիվ 2 միջնակարգ դպրոցում եւ ավարտել ոսկե մեդալով։ 1985 թվականին ընդունվել է Մոսկվայի կառավարման ինստիտուտ։ Նույն թվին զորակոչվել է խորհրդային բանակ ծառայելով ԽՍՀՄ ռազմաութային ուժերում։ 1987 թվականին զորացրվելուց հետո շարունակել է ուսումը եւ 1992 թվականին ավարտել Մոսկվայի պետական կառավարման ակադեմիան։ 1992-97 թվականներին Մոսկվայում զբաղվել է գործարարությամբ։ 1997 թվականին վերադարձել է Արտիկ, ապա ընդունվել կենսաթոշակային եւ զբաղվածության հիմնադրամի Արտիկի տարածքային կենտրոնում առաջատար մասնագետ։ 1998 թվականին եղել է գլխավոր մասնագետ։ 1999 թվականին գլխավոր մասնագետ ծրագրավորող, 2000 թվականին կենտրոնի տնօրեն։ 2003-ից 2004 թվականներին նշանակվել է նույն հիմնադրամի Գյումրիի կենտրոնի տնօրեն։ 2004 թվականին նշանակվել է սոցիալական ապահովության պետական ծառայության Արտիկի տարածքային բաժնի պետ եւ աշխատում է մինչ օրս։ 2004 թվականից եղել է Արտիկի տարբեր դպրոցների կառավարման խորհրդի նախագահ եւ անդամ։ 2006 թվականից Հայաստանի Հանրապետական Կուսակցության անդամ է։ Աշխատանքային գործունեության ընթացքում ղեկավարության կողմից բազմիցս արժանացել է խրախուսանքների եւ պատվոգրերի։ Ունի քաղաքացիական ծառայության 3-րդ դասի խորհրդականի դասային աստիճան։ Ամուսնացած է, ունի 1 երեխա։ Սիրով ու նվիրումով քաղաքիս համար։ Արտիկ համայնքի ղեկավարի տեխնատու Արսեն Ալեքսանի Աբրահամյան։ Հարգելի հեռուստադիտողներ, այսօր իրականում կզրուցենք Արսեն Աբրահամյանի հետ։ Շնորհակալություն, որ ընդունել եք մեր հրավերը, պարոն Աբրահամյան։ Արտիկում ծավալվող ընտրական գործընթացների ժամանակ մենք ականատես եղանք, որ տեխնատուներից ինքնաբացարք ներկայացնող եղան։ Դուք այսօր այս տաղավարում եք, ինչը խոսում է ձեր վճռականության մասին, բայց այնուամենայնիվ կուզեի տեղականալ, թե որն է հիմնական պատճառն ու նպատակը, որով դուք առաջադրվել եք այս ընտրություններում։ Շնորհակալություն նախ հրավերի համար։ Իմ առաջադրումը կապված էր մի շարք հանգամանքներով, բայց ամենից գլխավորը եւ առաջնայինը կանում էր նրանում, որ ես եւ իմ համախոները տեսնում էինք, որ քաղաքին անհրաժեշտ են փոփոխություններ եւ էական փոփոխություններ, քանի որ ամբողջ հանրապետությունը կարծես թե ընդանում էր մի ուղիով առաջընթացի եւ այլ համայնքները, Արտիկի տիպի համայնքները, իսկ Արտիկը կարծես թե առանձնանում էր այս ամենից իր ոչ ռացիոնալ, ոչ էական տեղաշարժերով դեպի լավը։ Եվ այստեղ հարց առաջացավ, որ անհրաժեշտություն կա քաղաքի ռեսուրսների եւ ֆինանսական եւ մարդկային եւ աշխատանքային ռացիոնալ կառավարման, ռացիոնալ օգտագործման եւ խնդիր առաջացավ առաջադրել եւ փորձել այս ամենը իրականացնել։ Պարոն Աբրահամյան, ձեր կենսագրությունը նայելով պարզ է դառնում, որ տարբեր ղեկավար պաշտոններ եք ստանձնել տարբեր տարիներին, բայց արդյոք չեք կարծում, որ կոլեկտիվ ղեկավարելը մեկ խնդիր է, իսկ համայնքը իր խնդիրներով իր ուսերին վերցնելը մեկ այլ։ Արդյոք կարողանաք հաղթահարել այդ դժվարությունը։ Ես գիտակցում եմ, ուրեմն, այս աշխատանքի ողջ ծանրությունը, բայց կարծում եմ, որ կառավարման մեթոդների եւ սկզբունքների մեջ էական տարբերություններ չկան։ Լինի դա կոլեկտիվ, բավականին փոքրատիվ, լինի դա համայնք։ Ի դեպ ասեմ, որ երբ ես ստանձնեցի 2000 թվականին կենսաթոշակային հիմնադրամի տարածքային բաժնի ղեկավարումը, այնտեղ աշխատում էին մոտ 25 աշխատակիցներ։ Եթե
պատկերացնում ես կառավարման սկզբունքները, կառավարման մեթոդոլոգիան, եթե տիրապետում ես իրավիճակին, անհրաժեշտ ինֆորմացիային, ապա ամեն ինչ այնպես բարձր չէ, ինչպես կարող է թվալ առաջին հայացքից։ Եվ ես լի եմ վճարականությամբ, որ եւ գիտեմ, որ ամենջապես ստանձնելուց հետո վճարականորեն եւ վստահաբար իրականացնելու են բոլոր այն պարտականությունները, որոնք տրվելու են իմ վրա։ Ինչպես եւ շատ թեկնածուներ, ովքեր պայքարում են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում տարբեր համայնքներում, դուք էլ հավանաբար քաջատեղի եք այն խնդիրներին, որոնք այժմ առկա են արտիկում։ Արդյոք լուծման եղանակները ձեզ համար պարզ են այս դեպքում։ Լուծման ուղիները համենայն դեպս ես տեսնում եմ։ Եվ քանի որ այն խնդիրները, որոնք այժմ կան, քաղաքի առջև ծառացված են, խնդիրները ճիշտ է բազմաբնույթ են եւ բազմազան, բայց եթե սկզբունքորեն սկսում ես գլխավորից ճիշտ ուղի վրա ես կանգնում, ապա այդ ամենը լուծել է։ Իսկ տվյալ դեպքում առաջնայինը, որից ես սկսելու եմ եւ մեր թիմը նպատակադրված է հենց այդպես էլ սկսել, դա քաղաքում տիրող բարեհոգեբանական մթնոլորտի առողջացումն է։ Այսինքն մենք նպատակ ունենք համախմբելու ողջ արտիկի ազգաբնակչությանը, որովհետև բոլորը միասնական լծված մի գործի կարողանանք բարելավել մեր համայնքի ազգաբնակչության կենցաղը եւ կյանքը։ Այս ճակերտավոր ասած այդ պարակտման հաղթահարմանը որքան ժամանակ է անհրաժեշտ ըստ ձեզ, որպեսզի կարողանանք այդ մթնոլորտը բարելավել։ Պարակտման հաղթահարումը ինչ որ ժամանակագրության մեջ դժվար է տեղավորել, բայց ես կարծում եմ, որ իմ գործելավ ոճով եւ իմ թիմակիցների գործելավ ոճով մենք հաղթարենք շատ արագ։ Պարոն Աբրամյան, պարզ է դառնում, որ մի համուր ջանքերով շատ խնդիրներ հնարավոր է լուծելի դարձնել, բայց արդիկը որպես օրինակ վերցնելով այն փոքրատիվ քաղաքներին, ովքեր բյուջե չունեն մեծ ծավալով, ու բյուջեն շատ փոքր է եւ դա շատ հաճախ արձարծվում է որպես հիմնական պատճառ, որ շատ խնդիրներ լուծում չեն ստանում։ Արդյոք այդ բյուջեի սղությունը թույլ կտա ձեզ իրականացնել որոշակի ծրագրեր, արդյոք դա խոչընդոտ չէ այս դեպքում։ 2003-ից 2008 թվականներին ես եղել եմ քաղաքի համայնքի ավագանու անդամ եւ ունեմ հստակ տեղեկատվություն բյուջեի վերաբերյալ եւ ծախսման ուղղությունների վերաբերյալ։ Իհարկե դուք իրավացիք, բյուջեն բավականին փոքր է լուրջ ծրագրեր իրականացնելու համար, սակայն նույնիսկ այդ փոքրաթիվ բյուջետային ունեն ֆինանսական միջոցներով հնարավոր է ռացիոնալ եւ արդյունավետ կառավարման օգնությամբ ինչ որ արդյունքների հասնել։ Այսինքն ոչ թե պետք է ծրագրերում ինչ որ գլոբալ, ինչ որ բարդ երկարամյա ծրագրեր վերցնեն, այլ պետք է շատ հստակ պատկերացվի, թե ինչ ռեսուրսներ ունենք ֆինանսական, պետք է որոշենք, թե ինչն է առավելագույն կարևորը տվյալ պահին իրականացնելու համար եւ իրականացնենք հետևողականորեն մինչեւ վերջ։ Այսինքն այս դեպքում դուք ուզում եք նշել, որ նպատակային ծախսերի ուղղությունը կարող է փոփոխվել։ Անպայման, եւ պետք է փոփոխվի, քանի որ մենք շատ հաջողականատես ենք լինում ոչ արդյունավետ օգտագործման տվյալ ռեսուրսների, այսինքն սկսվում են գործեր, որոնք ավարտին հասնել անհնար է, կամ ավարտվելուց հետո անհնար է շահագործումը ապահովել տվյալ համակարգի ներդրումից հետո, եւ ստացվում է, որ այդ ֆինանսական ռեսուրսների ծախսումից հետո փաստորեն անարդյունավետ այդ ամբողջ համակարգը կարող է մատնվել անգործության եւ ժամանակին տասնում շարքից դուրս գալ, եւ հետեւաբար ստացվում է, թե ինչու համարել անհրաժեշտ կատարել տվյալ ծախսերը։ Այնպես է ստացվել, որ հիմնականում համայնքները վերջին տարիներին ունեցած բյուջետային ավելացումները փորձում են ներկայացնել որպես բարելավման գործընթաց, բայց եթե հաշվի առնենք, որ հատկապես վերջին 1.5 տարվա ընթացքում կտրուկ գնաճ է տեղի ունեցել հանրապետության ամբողջ տարածքում, սա նշանակում է, որ տվյալը բյուջեով կարելի է ավելի քիչ գործեր իրականացնել, այսինքն բյուջեի գնողականությունը նվազել է, եւ այս դեպքում ակամայից ստացվում է այնպես, որ բյուջեն պետք է գոնե 2-3-4 անգամ ավելացված լինել, որպեսզի հավասար լինել։ Արդյոք այս գնային տատանումները, փոփոխությունները հնարավորություն կտան, որ բյուջեի ավելացմանը զուգընթաց կարողանանք նաեւ այդ ծրագրերը ուղղորդել այն ուղղությունները, որ դուք արդեն նշեցիք։ Իհարկե, գնաճի
տենդենսը անպայմանավորեն անդրադառնում է բյուջեի վրա եւ դժվարացնում է իրականացվելիք ծրագրերի արդյունավետությունը, բայց տվյալ պահին ես նաեւ շատ հստակորեն տեսնում եմ, որ տվյալ բյուջեի ունեմ որոշակի ծախսային հոդվածներում հնարավոր է կատարել կրճատումներ, այսինքն այդ կրճատումների հաշվին ազատել ռեսուրսներ, որոնց օգնությամբ հնարավոր կլինի իրականացնել այդ ծրագրերը։ Եվ երկրորդ, միանշանակորեն մենք աշխատելու ենք բարեգործական հիմնադրամների հետ, աշխատելու ենք ներգրավել ծրագրեր, աշխատելու ենք նաև արտերկրում բնակվող արտիկցիներին, ուրեմն ներգրավել բյուջեն համալրելու տարբեր ուղությունների։ Այո, ոչ թե բյուջեն համալրելու, այլ բյուջեի արտաբյուջետային ծրագրեր։ Այո, ռեսուրսներով արտաբյուջետային ծրագրերի օգնությամբ իրականացնել այդ ուրեմն քաղաքի վերաբերող եւ քաղաքի ենթակառուցվածքների վերաբերող ծախսերը։ Այնուամենայնիվ բյուջեն համալրել հնարավոր է արդիքում, կան արդյոք այսօր ստվերային եկամուտներ, որոնք բյուջե չեն մտնում։ Այստեղ խոսքը գնում է ավելի շատ ոչ թե ստվերային եկամուտների մասին, համալրելման հիմնական ուղղությունը դա ուրեմն բյուջետային ծախսերի ավելի արդյունավետ կառավարումն է, այսինքն մենք պետք է նայենք, թե բյուջետային ենթագայության ինչպիսի հիմնարներ ունենք, ինչ գործառույթներ են նրանք իրականացնում, ինչպես են ծախսվում այդ միջոցները ապրանքների և ուրեմն սպասարկման ձեռքբերման գործում, արդյոք դրանք ծախսվում են ռացիոնալ։ Ես կարծում եմ, որ մենք այստեղ ունենք հավականին ռեսուրսներ եւ անպայմանականորեն կօգտագործենք այդ ռեսուրսը։ Պարոն Աբրահամյան, հետևով այն ծրագրին, որ դուք առաջ եք քաշել եւ պատրաստվում եք իրագործել առաջիկա տարիներին, թվում է, թե սա կարող է լավ հենք հանդիսանալ հետագայում համայնքի զարգացման քարամյա ծրագրի համար։ Այդ կուզեի ձեր ծրագրում նշայիք այն առաջնային ուղղությունները, որը ցանկանում եք իրագործել ընտրվելի դեպքում։ Արդեն նշվեց, որ բյուջեի հնարավորությունները խիստ սահմանափակ են, եւ որպեսզի քաղաքի ազգաբնակության համար տեսանելի լինեին ինչ որ ծրագրերի իրականացումը, ես գտնում եմ, որ պետք է սկսենք ոչ թե առաջնայինից, այլ այն ծրագրերից, որոնք կստանան ավարտուն տեսք եւ տեսանելի կլինեն ազգաբնակության համար։ Օրինակ, արտիկի ազգաբնակության համար ամենագլոբալ եւ ցավոտ խնդիր ես համարում եմ էկոլոգիական վիճակը քաղաքի, կապված այն բանի հետ, որ ժամանակի ընթացքում արդեն շահագործված քարհանքերը, որոնք հիմա չեն շահագործվում, ուղղակի պատուհաս են քաղաքի գլխին, քանի որ այդ արկափոշին, որ քամիների եւ արկայության դեպքում անմիջապես լցնում են ամբողջությամբ քաղաքը, այսինքն այստեղ խնդիր կա եւ կանաչապատման ուրեմն ավելացման եւ ծառատունների կանաչ գոտիների ավելացման տվյալ պարագայում այդ խնդիրը հնարավոր է իրականացնել, բայց այստեղ առաջանում է նաև ծառատունգերի հետ կապված, ասենք, նրանց ոռոգման խնդիրը, պահպանության խնդիրը, նաև կանաչ գոտիների, բայց այսօրվա դրությամբ քաղաքը չունի ոռոգման ջուր, սա դժգոհության մեծ ալիք է առաջացնում արտիկցիների մոտ, նամանավանդ եթե հաշվի առնենք, որ սեփական սեկտորը բավականին մեծ մաս է կազմում քաղաքում, և այդ սեփական սեկտորում բնակվողները ունեն տնամերձ ցողամասեր, այս ուղղությամբ լուծել խնդիրը հիմնովին, այսինքն ստանալ քաղաքին, որպեսզի լինի ոռոգման ջուր, տվյալ պահին անհնար է շատ կարճ ժամանակահատվածում, բայց մենք պետք է մտածենք այդ ուղղությամբ եւ քայլեր ձեռնարկենք։ Իրականում անելիքներ բավականին շատ կան եւ յուրաքանչյուր տեխնացու այդ խնդիրների լուծման համար տեսնում է իր ուղին եւ հատկապես իր թիմով։ Այ վտանգ արդյոք սպառնում է այն աշխատակիցներին, ովքեր այժմ արտիկի քաղաքապետարանում են, որովհետև հիմնականում յուրաքանչյուր նոր ղեկավար գալիս է իր թիմով իր ծրագիրն իրագործելու համար։ Ասեմ, որ քաղաքապետարանում նախանրադարանք մի երկու խոսքով ունեց դրությանը, քաղաքապետարանում անմիջապես քաղաքապետի ընտրություններից հետո հրաժարական է տալիս նաև քաղաքապետարանում հայեցողական պաշտոն զբաղեցնող անձինք, տվյալ դեպքում եւ քաղաքապետարանում ներգրավված են նաեւ համայնքային ծառայողներ, համայնքային ծառայողները պաշտպանված են օրենքով եւ համարվում են անկախ քաղաքապետի կամ տեղակալների կամ հայեցողական պաշտոնների ուրեմն մասնակիցներից, նրանք կարող են պաշտոնավարել եւ պետք է պաշտոնավարեն, եթե ուրեմն աշխատում են
Lütfen karşıma այսպես ասած ժողովրդական լեզվով։ Հնարավորաբար այն ամենայնիվ, օրինակը սահմանում է, բայց եթե կոնկրետ ղեկավարը որոշում է կադրային ջարդ իրականացնել, ոչ մի օրենք չի ապահովագրում աշխատողին։ Կադրային ջարդը իհարկե հնարավոր է, ասենք, ինչ որ ոչ էական երևույթներով, ինչ որ ճղճի, ասենք, ոչ էական հանգամանքներով աշխատակիցներին ժողովրդական լեզվով ասած հետևից ընկնել, փորձել ազատել, բայց իմ 10 տարիների աշխատանքային փորձը եւ ավել ղեկավար պաշտոններում եւ սոցիալական ապահովության պետական ծառայությունում բոլորը ցանոթ են ոչին, ես երբեք այդ ոչով չեմ ղեկավարվել եւ միանշանակորեն ես պարտավորություններ չունեմ այսօրվա իմ աջակիցներին տեղավորելու ինչ-որ պաշտոնների եւ այլ իմ թիմակիցները, իմ համախոները կանգնած են իմ կողքին իմ ծրագրերի շնորհիվ, ոչ թե ինչ-որ հետագայում պաշտոններ զբաղեցնելու համար, այլ պատրաստական են հետագայում քաղաքի համար լավ, բարի նպատակաուղված գործեր կատարելու համար։ Իսկ այս դեպքում աշխատակազմին ուղղակի աշխատեցնող է պետք։ Մեզ համար կարևոր չեն թե ովքեր են աշխատողները, մեզ համար կարևոր է թե ինչպես է կատարվում այդ աշխատանքը։ Հաշվի առնելով, որ վերջին 4 տարիներին բավարարմատիվ խնդիրներ են ծառացել Արտիկի առաջ, ձեր գնահատականը այդ աշխատանքը եղել է բավարար, թե թերացումներ այնուամենայնիվ եղել են, եւ այդ թերացումները հնարավոր կլիներ խուսափել, եթե լիներ հմուտ ղեկավար ավելի։ Ես կարծում եմ, որ Անդրովի քաղաքական պաշտոնների տվյալ դեպքում քաղաքապետի աշխատանքի գնահատականը կդա Արտիկի ազգաբնակչությունը մոդակա անդրությունների արդյունքով։ Եվ նաև կարծում եմ, որ եթե քաղաքապետը նորմալ կատարած լիներ իր պարտականությունները եւ լավ կատարած լիներ աշխատանքը, երևի այսօր կլիներ ձեր ստուդիայում եւ կունենար ինչ ասելու անդրողներին։ Մենք այնուամենայնիվ հրավիրել ենք ձեզ երկուսից որպես բանավիճելու համար այն խնդիրների առջև, որը դուք բարձրացնում եք, եւ մենք հույս ունենք, որ երկուստեք համագործակցություն այնուամենայնիվ կստացվի, բայց ինչպես արդեն հաղորդման սկզբում նշեցի, մեր հրավերը մերժվել էր եւ այսօր տաղավարում միայն դուք եք, ու մենք ստիպված ենք այս հարցը քննարկել առանց մյուս տեխնացուի։ Ոք սրդի, բայց եթե այդպես ինչ անենք։ Ինչ կասեք ձեր աշխատանքային ոճի մեջ հրապարակայնության գործոնի մասին։ Արդյոք թափանցիկություն ու հրապարակայնություն ապահովելու եք։ Նախորդ տարիների փորձը ցույց է տալիս, որ Արտիկ համայնքում գոնե լրատվամիջոցների համար դռները փակ են եղել։ Այսինքն այդ հրապարակայնությունը, որը նաև օրենքի պահանջը չի եղել, արդյոք թափանցիկություն կկարողանա ապահովել, թե կողարկելու բաներ կլինեն։ Ես իմ աշխատանքային գործունեության մեջ եւ աշխատանքային գործունեության սկզբունքների մեջ անպայման ներառելու եմ այդ հրապարակայնությունը, որովհետեւ հրապարակայնությունը քաղաքապետարանի առավելևս գործունեության անհրաժեշտ բաղկացուցիչ մասն եմ համարում, որովհետեւ քաղաքապետ ազգաբնակչության կապը ապահովվելու է հենց հրապարակայնության միջոցով, այսինքն հաշվետվու լինելը ազգաբնակչությունը, կատարված ծախսերի, կատարված քայլերի արդյունավետությունը նաև ազգաբնակչությունից ստանալու համար ազդակ, թե որքան ռացիոնալ է, որքան ճիշտ է ընտասկը, որքանով է դա համապատասխանում բնակչության կենսական շահերին, նաև պետք է զգալ անընդհատ կապի մեջ լինելով ազգաբնակչության հետ։ Եվ այս տեսակետից իհարկե անպայմանորեն քաղաքապետարանի գործունեությունը լինելու է թափանցիկ եւ հրապարակային, այսինքն լուսաբանվելու են ավագանու նիստերը, ուսաբանվելու է քաղաքապետարանի գործունեությունը, ուսաբանվելու է նախատեսվող ինչ ծրագրեր ունի քաղաքապետարանը, ինչու են, ասենք, ինչ մեթոդոլոգիայով կամ ինչ արդյունք ստանալու ակնկալիքով են ընտրվել այս կամ այն ծրագրերի իրականացումը։ Ամեն դեպքում անընդհատ բնակչություն քաղաքապետարան կապը լինելու է։ Դուք նշեցիք, որ նախկինում եղել եք ավագանու անդամ եւ հստակ պատկերացնում եք տվյալ կառույցը։ Ձեր եւ ավագանու աշխատանքը ինչպես է լինելու, ինչպես եք պատկերացնում ձեր համատեղ աշխատանքը։ Ես կարծում եմ, անկախ ավագանու կազմից, այ հիմա ասենք ասում են ավագանու մեր անդամները, մյուս թիմի անդամները եւ այլն, ես միանշանակորեն հայտարարում եմ, որ բոլոր ընտրված ավագանի 15 անդամները լինելու են մեր թիմի անդամները, մեր քաղաքի անդամները, եւ այստեղ ամեն ինչ պետք է գնա շահագրգիր, քննարկումներ պետք է լինեն շահագրգիր, որտեղ հաղթողը, որտեղ
առաջնային է եւ շահողը պետք է լինի արտիկի ազգաբնակչությունը։ Այսինքն այստեղ նեղ անձնական, ինչ որ խմպագային, ինչ որ ազգային, կուսակցական շահերը չեն քննարկվելու ընդհանրապես։ Արդյոք կուսակցական շահերից էր բխում, որ հակապետի պաշտոնի համար պայքարում են երկու հայական անդամ։ Գիտեք, ժողովրդի տեսանկյունից նայելով, եթե երկու թեկնածուն էլ Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ են, կարող է մտավախություն լինել, որ նույն սխալի կրկնություն կլինի։ Ինչքանով է ապահովագրված ժողովուրդը այս ամենից։ Երկու թեկնածուն էլ հայկական անդամներ են, ճիշտ է, բոլորին բոլորը գիտեն, բոլորի համար պարզ է, բայց մոտեցումները այստեղ շատ կարդինալ տարբերվում են իրարից։ Արտենի ներգրավված ծրագրի դրույթներից պարզ դարձավ, որ ես աշխատելու եմ այլ եղանակով, այլ մոտեցումներով։ Եվ ասեմ նաև, որ ճիշտ է, պաշտոնական դասակարգմամբ քաղաքապետի պաշտոնը համարվում է քաղաքական պաշտոն, բայց այս պաշտոնը ավելի շատ տնտեսական կառավարման պաշտոն է։ Այսինքն անհրաժեշտ է քաղաքային տնտեսությունը կառավարել արդյունավետ, ճիշտ ի բարօրությունը ժողովրդի։ Եվ տվյալ պարագայում, եթե ես ունեմ նաև այլ կուսակցությունների աջակցությունը, այսօր լուրջ դերակատարություն ունեցող կուսակցության նաև հանրապետության կյանքում, դա նշանակում է, որ փաստորեն իմ վերցրած ուղին և ճանապարհը ճիշտ է։ Շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար և մեր հաղորդման վերջում կարող եք ձեր խոսքով դիմել Արտիկի բնակիչներին։ Շնորհակալություն, կոչ եմ անում արտիկցիներին սեպտեմբերի 9-ի ընտրություններին ունենալ շատ ակտիվ մասնակցություն և անպայմանորեն քվեարկել իմ օգտին։ Այդ դեպքում շատ արագ, շատ տեսանելի ապագայում դուք կտեսնեք լուրջ, հիմնավոր և շատ անհրաժեշտ փոփոխություններ դեպի լավը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ իրականում տաղավարում իր նախընտրական ծրագրի դրույթներն է ներկայացնում Արտիկ համայնքի ղեկավարի թեկնածու Արսեն Աբրահամյանը։ Կհանդիպենք։